Սիրելի հայրենակիցներ, շուրջ 20 օր է ինչ գտնվում ենք պատերազմական դրության մեջ։ Հայության ողջ ուշադրությունը սևեռված է Ադրբեջանի կողմից անձազերծված լայնածավալ պատերազմի հետևանքով ստեղծված իրավիճակի, կենաց մահու կռիվը։ Եվ այս համատեքստում մյուս խնդիրները կարծես թե մղվում են հետին պլան, սակայն պետք է ողջամիտ լինել և չթուլանալ։ Օրա սակայն այս օրերին մենք զբաղվում ենք մարտական գործողությունների հետևանքով վիրավորում ստացած զինվորների և խաղաղ բնակիչների տարհանմամբ և բուժմամբ։ Նախարարության մի շարք ներկայացուցիչներ մշտապես գտնվում են Արցախում։ Այս ժամանակահատվածում մի քանի անգամ անձամբ եմ այցելել Ստեփանակերտ համակարգելու վիրավորների բուժօգնության կազմակերպչական հարցերը, ինչպես նաև տեղում ձեռնարկել անհրաժեշտ միջոցառումներ։ Մարտական գործողությունների ստուժածների բուժօգնության հարցերը, այդ թվում հետագա վերականգնողական բուժումը, մշտապես գտնվելու են իմ անմիջական հսկողության տակ։ Այս օրերին վիրավորում ստացած բոլոր զինծառայողներին, կամավորներին, խաղաղ բնակիչներին մաղթում եմ առողջություն և շուտապույտ ապաքինում։ Այդուհանդերձ, զուգահեռ այս իրականությանը ունեն կորոնավիրուսային հիվանդության ցուցանիշների կտրուկ աճ։ Օրեցող ավելացող հիվանդության դեպքերը փաստում են, որ այն ոչ մի կերպ չի նահանջել։ Ավելին, Հայաստանի ողջ տարածքում վերջին օրերին դիտվում է կորոնավիրուսային հիվանդության զգալի աճ, պատերազմի պայմաններում ավելացնելով առողջապահական համակարգի ծանրաբեռնվածությունը և ցավոք սրտի խլում կյանքեր։ Այժմ ավելի քան կարևոր է չկորցնել զգոնությունը, անտարբերության չմատնել դեռևս աշխարհում, այդ թվում Հայաստանում COVID-19-ով պայմանավորված համաճարակային իրավիճակը։ Սիրելի ժողովուրդ, անգամ այս դարվածության մեջ անհրաժեշտ է խստիվ պահպանել հակահամաճարակային կանոնները, կրկին ու կրկին կոչ են կանոն լինել ավելի զգոն, շարունակել կրել դիմակ, պահպանել սոցիալական հեռավորությունն ու ձեռքերի հիգիենան։ Հարկ է հիշեցնել, որ ինչպես համաճարակի ողջ ընթացքում, այնպես էլ հիմա առավել քան կարևոր է մեր քաղաքացիների առողջությունն ու մարտունակությունը։ Եվս մեկ անգամ մորդորում ենք ցանկացած իրավիճակում լինել հետևողական, պահպանել հակահամաճարակային կանոններն այն գիտակցումով, որ կարող են կանխել հիվանդության տարածումը, ինչն առողջ և ամուր կպահի մեր զինվորների թիկունքը։ Հետայաց գցելով կորոնավիրուսային հիվանդության դեմ պայքարում այս ամիսներին ձեռնարկված միջոցառումներին, վստահորեն կարող ենք արձանագրել, որ այս երեք կանոնների կիրառումը դրական արդյունք է տվել ամռան ամիսներին, ինչը նշանակում է, որ հնարավոր է անհատական մակարդակում ազդեցություն ունենալ վիրուսի տարածումը կանխարգելելուն։ Ամփոփելով խոսքս, ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի և Սփյուռքի տարբեր բժշկական հաստատություններից առաջնագից մեկնած մեր հարյուրավոր բուժաշխատողներին այս մարտահրավերն ընդունելու և պատվով կատարելու համար։ Շնորհակալ եմ նաև մեր բոլոր բուժաշխատողներին 10 ամիս շարունակ կորոնավիրուսային հիվանդության դեմ անխոնջ պայքարելու և կյանքեր փրկելու համար։ Խորապես ցավում և վշտակցում ենք նահատակված հերոսների հարազատներին ու մտերիմներին, փառք ու պատիվ մարտի դաշտում հերոսաբար ընկած մեր զինվորներին, ովքեր իրենց կյանքի գնով պաշտպանեցին, իսկ նրանց մարտական ընկերները շարունակում են պաշտպանել մեր հայրենիքը։ Դժվար է հաշտվել ու համակերպվել նրանց անդառնալի կորստի հետ։ Բոլորը շնորհակալ և միշտ երախտապարտ ենք լինելու նրանց կենաց մահու կռիվ տալու համար։ Վերջիններից գործած սխրանքների շնորհիվ մեր հայրենիքը ու ժողովուրդը շարունակելու է ապրել։ Հավերժ փառք մեր հերոսներին։ Հիշեք, բժիշկներն այս պահին զինվորներին են պետք, թող զինվորն ու թիկունքն առողջ մնան, կրիր դիմակ, փրկիր կյանքեր։